Պարոն Կոնջյան, համեցեք։ Ազգային ժողովի մեծարգոր նախագահ։ Ինչո՞ւ գեներալները պարտվեցին։ Դու ես պարտվել։ Լրեք, պարոն Օհանյան, լրացեք։ Պարոն Օհանյան, պարոն Օհանյան, ձեզ կոռեկտ պահեք, ձեզ կոռեկտ պահեք։ Պարոն Օհանյան, պարոն Օհանյան, պարոն Օհանյան, դուք դաստիարակություն ստացել եք։ Ներողություն։ Չգիտեք, որ չի կարելի դու ես։ Ներողություն։ Ներողություն։ Դուք դաստիարակություն ստացել եք։ Ներողություն դալիջուն։ Ինչ որ լսում ես։ Սուս ձայնդ լրի լրի լրություն։ Պարոն Մինասյան, լուր, հանգիստ, հանգիստ, առանց հավելյալ տվայտանքների։ Դուք լսեցիք ձեր ձեր գործընկերներ։ Պարոն Մինասյան, լուր, հիմա լրեք, ես բան եմ ասում։ Պարոն Կոնջյան, մի վարկյան, խնդրում եմ, մի վարկյան լրեք։ Հարգելի գործընկերներ, հիմա բոլորդ լրում եք։ Պարոն Օհանյան, պատգամավորների հետ խոսում եք դուքով։ Կարծում եմ շատ տրամաբանական եւ լեգիտիմ պահանջ եմ ներկայացնում։ Չէ, հիմա խնդրում եմ մի պատասխանեք ինձ։ Լրություն։ Հիմա ելույթ է ունենում քաղաքացիական պայմանագիր խմբակցության ղեկավար Հայկ Կոնջոյանը։ Պարոն Կոնջոյան, համեցեք։ Մեծ մասը դալիճի չլսեց, թե դուք ինչ ասացիք այժմ նախագահին։ Հիմա ես ձեզ ասում եմ, սրիկան դուք եք։ Դուք եք սրիկան, որովհետև դուք ԱԺ-ի նախագահին ասացիք սրիկա, սրիկան դուք եք, եւ պետք է եւ լուր լսու, եւ լուր ձայնդ պապանձվիր, ձայնդ հանգիստ, պապանձվիր, դու պապանձվիր, լուր, ընդմիջում։ Լրություն։